Վերջին շրջանում հայտնիություն ձեռք բերած դերասան երկիր Գևորգ Մկրտչյանը տեսանյութ հրապարակել Instagram-ի էջում, որտեղ իր սիրելի Քրիստինայի հետ է։ Քրիստինան տեսանյութում կրում է հարսի զգեստ և զույգը միասին ուղաթիռով թռչում է։ Այս տեսանյութից հետո շատերը կարծում էին, որ Գևորգը և Քրիստինան գաղտնի ամուսնացել են, սակայն այն արված է հեռուստասերիալի նկարահանումների ժամանակ։ Հիշեցնենք, որ վերջիններս միասին նկարահանվում են նույն հեռուստասերիալում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։